Սամվել Կարապետյանը։ Տեղեկացեք, մենակ խնդրում եմ դեպի տեսախցիկների դեմքով, դուք վազելով եք, հա, եկել Մայրաթոռ։ Այո, դուք գիտեք, ես մեր ձևով կամավորական շարժման անդամն եմ, նախկինում Եկատերինբուրգի պատվո Սպարտակյան Նարեկը։ Ես առավոտը, թեկուզ որ սոցիալ ցանցերում ակտիվ չեմ, առավոտը դիմեցի, այսինքն առավոտն 2 ժամ առաջ ընկերներիս, որ ես ուխտագնացության այսօր գալու եմ մեր ձևով, այս ձևով, վազելով, ու ասեմ ձեզ, սա երկրորդ անգամ է, շատ հետաքրքիր իմաստ եմ տեսնում Սուրբ Սարգիսից մինչև Մայրաթոռ ուղիղ 20 կիլոմետր այս ժամացույցը տալի։ Եվ այդ 20 կիլոմետրին կարող ես բան լիքը մտածել ինքդ քեզ հետ մտքերով, տեսնել ճանապարհին ու նոր ձեր գործընկերների հետ էլ եք կիսվում, եթե կուզեք ձեզ հետ է կիսվեմ, ինչ այս ուխտագնացության, այս ճանապարհին եմ տեսել մեր այսօրվա հայրենիքի, հայրենակիցների վիճակից։ Ուրեմն նայեք, աշխարհում տարբեր քաղաքներում ես տարվա մեջ վազում եմ, չգիտեմ, տասնյակ քաղաքներում, վազքով եմ զբաղվում մարաթոններով։ Ու ոչ մի տեղ ես չեմ տեսել, երկրորդ անգամ արդեն որ կիրակի օրով եմ վազում, Սուրբ Սարգիսից Մայրաթոռ։ Ես ոչ մի տեղ չեմ տեսել կիրակի օրը այդքան վռազող, այդքան արագ վարող մեքենաներ։ Ու ես չեմ չարանում, չեմ նեղանում այդ վարորդների վրա։ Ես ուղղակի նայելով այդ ամեն ինչը մի բան անալիզ արեցի եւ մի բան հասկացա, որը պարզ երևում է, որ այդ մարդիկ այնքան սոցիալական խնդիրներ ունեն, այնքան են կրեդիտների, ապառիկների, տոկոսների տակ, որ անգամ շաբաթ կիրակի չունեն, անգամ կիրակի օրը չեն կարող իրենց թույլ տան հելնեն, սպորտով զբաղվեն, վազեն, գերեզման գնան, չգիտեմ, ծնողներին այցելեն։ Այդ մարդը պետք է ամեն ինչ անի, որ հասցնի այդ։ Դե դրանով երևի ժամանակ չունենա մտածելու, բայց արդյոք էդ է հպարտ երջանիկ քաղաքացին, ինձ թվում է չէ։ Դրա համար այս ուխտագնացության այս անգամվա իմ իմաստն էր, որ մենք մեր շարժումով մեր Սամվել Կարապետյանի գաղափարն էլ այդ մենք ամեն ինչ անենք, պետք է որ այս երկրի քաղաքացին այ ոչ թե բառերով պոպուլիստ երջանիկ եղնեն, այ որ ապահով եղնեն, որ առողջ եղնեն։ Այո, ես ինչքան փորձելու եմ, շատ ուրախ կեղնեմ մյուս անգամ էլ, որ սենց էլի Սուրբ Սարգիսից որոշեմ գամ, որ տենամ մի քանի հոգի միացան ինձ։ Ասեմ, ճանապարհին կան մարդիկ հարցնում են, երեխեք կան, դյադյա ջան, քանի կիլոմետր եք վազել, հետաքրքրվում են։ Դրա համար ամեն ինչ անելու ենք, որպեսզի ստանանք արժանապատիվ ապագայում, մոտակա վաղտեր արժանապատիվ, ապահով եւ առողջ հայրենակիցներ, առողջ Հայաստանի քաղաքացիներ եւ հայեր, ժողովուրդ ջան։ Էդ է։ Ճանապարհը ձեզ համար դժվար է 20 կիլոմետր։ Սրա մեջ նաև սիմվոլիկա կա, չէ՞, ասեմ։ Մեծ սիմվոլիկա կա։ Ես ձեզ ասեմ, պարզ է, ես վազում եմ մարաթոններ 42 կիլոմետր, սա 20 է, ու խի ես շեշտեցի, որ ես Վարդևարին էլ եմ վազել, դե բոլորս պատկերացնում ենք Վարդևարին, Երևանի, Էջմիածնի, օրինակ ջերմաստիճանը մոտ համարյա 40 էր։ Այն անգամ էլ չեմ զգացել դժվարությունը, այս անգամ էլ։ Որ գալիս եմ, հասնում եմ տեղ, անգամ ոնց որ ուզենամ էլի։ Երևակ Եկուր եք շտապում։ Չէի շտապում։ Գիտեք, իրոք չէի շտապում, դա ես վազում եմ, այսինքն ոնց է, դե գիտեք, վազելը դե քայլել չի պարզ է, բայց ես վազում եմ առանց շտապելու, ուղղակի մի բանով, սիմվոլիկան ինչի մեջ եմ տեսնում, օրինակ իմ այս վազքի մեջ, բերում էլի մեր շարժման գաղափարն էլ է տենց, եթե կա ստարտ, ապա պետք է ֆինիշ հասնենք։ Մենք ճանապարհի կեսից չենք ելնում, ասենք ես չեմ մտածում ճանապարհի կեսից շոկ եղնի, վատ եղնի կամ կայնեմ կամ խնդրեմ մեքենանով։ Դե մեր շարժման անդամները անցնում էին, ողջունում էին, ինչ-որ մարդիկ էլ էին անցնում, սիգնալ էին տալի, չգիտեմ, ուրախանում էին, թե պրոստ չէին հասկանում ինչ եմ անում, բայց չէ, ոչ հոգնածություն ես զգում ու խորհուրդ եմ տալի, բերեք միասին մի անգամ փորձենք։ Ապրեք։